Ողջույն, այսօր ձեզ պատմելու եմ կաքավի մասին։ Կաքավը գեղեցիկ, աղավնուց խոշոր թռչուն է։ Նրա ոտքերը, կտուցը ու կոպերը կարմիր են, մարմինը մոխրագույն։ Հոնքերի շուրջ գիծ կա, սև գիծ կա, որը հասնում է մինչև ականջներ։ Կաքավի քաշը 350-ից մինչև 800 գրամ է։ Կաքավի շատ տեսակներ կան։ Հայաստանում բնակվում են քարակաքավն ու մոխրագույն կաքավը։ Քարակաքավն ապրում է ժայռոտ, քարքարոտ վայրերում։ Մայիս-հունիս ամիսներին մայր էգ կաքավն ածում է 10-ից մինչև 25 ձու։ 23-ից մինչև 25 օր հետո ձվից դուրս են գալիս շատ նուրբ փոքրիկ ձագուկներ, որոնք մեկ-երկու օր հետո ոտքի են կանգնում ու շուտով սկսում են ապրել ինքնուրույն։ Կաքավները շատ չեն թռչում, կյանքի մեծ մասը անցկացնում են արտերում ու դաշտերում։ Գեղեցիկ հպարտ քայլվածք ունեն։ Հայաստանում կաքավի անունով նույնիսկ տեղանուններ կան՝ Կաքավաձոր, Կաքավասար, Կաքավաբերդ։